Televisa Mercat Snume. Oye la confesión. Victoria Rufón, Maite Peronin, William Levin, Alicia Rodríguez, Diego Olivera, Erika Buenfila, Osvaldo Rios, Daniela Roman, Mexica Canana Hadep, Herustanovelum. Ես կարող եմ իմանալ, թե որքան լավ եք ինձ ճանաչում։ Ով գիտի, գուցե նաև քեզ հետ ամուսնանալուց առաջաղի է եղել, համոզված եմ։ Լռիր, որովհետև դեռ չգիտես, թե ինչերի եմ ընդունակ։ Խելագարվում եմ քեզ համար։ Սիրո հաղթանակ, երկուշաբթի ուրբաթ, Ֆորտունայի եթերում։